Թևան Պողոսյան, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախկին падգամավոր, ավարտել է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի համակարգչային տեխնոլոգիաների ֆակուլտետը ճարտարագետ սիստեմատեխնիկ ճարտարագիտության մագիստրոս, ավարտել է Հայաստանի ամերիկյան համալսարանի քաղաքագիտության և միջազգային հարաբերությունների ֆակուլտետը արվեստների մագիստրոս, եղել է Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի վաճառքի և պահեստների վարչության մասնագետ, Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի հաշվեկշռի վերլուծության և մեթոդաբանության բաժնի պետ, աշխատել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտաքին գործերի նախարարության Ամերիկա Միացյալ Նահանգներում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հանրային գործերի գրասենյակի տնօրեն, Արցախի Հանրապետության առաջին ներկայացուցիչ, որը հիմնադրել է գրասենյակը, 2000-ից Մարդկային զարգացման միջազգային կենտրոնի գործադիր տնօրեն, իսկ 2018-ից նախագահը, 2002 թվականից դասավանդում է հայ-ռուսական սլավոնական համալսարանում, պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժեր 20 տարի հոբելյանական մեդալով, Արցախի Հանրապետության կողմից Մխիթար Գոշի մեդալով, գիտական մի շարք հոդվածների հեղինակ է։ Թևան Պողոսյան, ձեր բուռն ծափարությունները քաղաքական գիտությունների ոլորտում, քաղաքագիտության ոլորտում առհասարակ առաջատարներից մեկը եւ իհարկե մեծ դպրոց եւ շատ ուսանողներ, ովքեր այսօր առաջատար տեղ են զբաղեցնում, մնում է մեր երկրին խաղաղություն մաղթել ու ամենակարևորը թող յուրաքանչյուր դիրքորոշում ամենալավ տարբերակով մեր առավելությամբ լինի։ Շնորհակալություն առաջինը գնահատականի համար, մի կողմից շատ ուրախ էի, որ նախկին բառը օգտագործվեց եւ սա նախկին արածների համար այևի գնահատական է եղել, կներեք, բայց խաղաղություն բառն էլ ասելուց միայն պարտադրած հաղթանակը, որտեղ եթե մենք մեր հայրենիքը չվերականգնենք, մեզ խաղաղ չեն թողելու ապրել, այնպես որ պետք է պատրաստ լինենք ամեն ինչի համար, իսկ բոլորիդ մաղթում եմ առողջություն, ոգու ամրություն, բազկին ուժ, շատ երեխաներ, դրանից ավելի շատ թոռներ եւ թողանենք ցնի, որ Հայաստանը ապագայում միգուցե երբևէ չունենա այն խնդիրը, որ դե ասենք դե պատմությունը կրկնվում է, մենք փոքրանում ենք։ Եկեք չվախենանք Հայաստանը մեծացնելուց եւ հաղթանակներից չամաչենք։ Շնորհակալություն։